Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի ընդհանուր և լապարասկոպիկ վիրաբույժ Նարեկ Արթուրի Պողոսյանին։ Բարև ձեզ, դոկտոր, շնորհակալ ենք ձեր հագեցած գրաֆիկից մեզ ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Դոկտոր, ուզում եմ այսօր խոսենք ճողվածքների մասին, ճողվածքների դրանց նախատրամադրող էֆեկտների և հետևանքների մասին, ինչի արդյունքում են ճողվածքները, ի դեպ մեր հետևորդներին հիշեցնեմ, որ գրիժաներն են ժողովրդական լեզվով ասած, հա, ավելի շատ հանրության շրջանում որպես գրիժա է դա օգտագործում են գրիժան, ճողվածքների մասին ինչի հետևանք են ճողվածքները, որ տարիքում են առավել շատ ի հայտ գալիս, և կխնդրեի նաև դոկտոր ջան խոսենք սեռային առումով, առավել շատ կանանց մոտ են ի հայտ գալիս, թե տղամարդկանց, թեև կարծես կա տենդենց, որ ավելի շատ տղամարդիկ են այդ խնդրով տարապում։ Խնդրում եմ մի փոքր խոսենք ճողվածքների մասին։ Նախ շնորհակալություն հրավերի համար, ուրեմն ճողվածքները որովայնի առաջային պատի թուլության հետևանքով, որովայնի խորոչի օրգանների դուրս գալն են, ճողվածքները հիմնականում հանդիպում են տղամարդկանց, միջին և բարձր տարիքի տղամարդկանց մոտ, ի տարբերություն լեղակարային հիվանդության, որը կանանց մոտ ավելի մեծ տոկոս է զբաղեցնում։ Ճողվածքները, ինչպես գիտենք, բուժման մեթոդը միայն վիրահատականն է, չի ենթարկվում կոնսերվատիվ, ինչ-որ թերապիայի, դեղորայքային չկա, միակ բուժումը վիրաբուժական մեթոդն է։ Վիրաբուժական մեթոդներից մեր ավանդական բաց եղանակը գոյություն ունի և ժամանակակից լապարասկոպիկ մեթոդներից մի քանիսը գոյություն ունեն, որից մեկը մենք հաջողությամբ ներդրել ենք մեր կլինիկայում շուրջ 1 տարի ավել։ Դոկտոր, մինչ խոսենք վիրաբուժական միջամտությունների մասին, դուք ձեր խոսքում նշեցիք, որ ճողվածքների դեպքում միակ խնդրի լուծումը վիրահատական վիրահատությունն է, բայց մենք գիտենք, որ նաև մեր քաղաքացիները, ձեր պացիենտները շատ հաճախ մինչ վիրաբուժական միջամտությունների դիմելը փորձում են ինքնուրույն այդ խնդրին, այսպես ասած, լուծում տալ, կխնդրեի խոսել դրա մասին, թե ինչ հետևանքներ առավել բարդ խնդիրների առաջ կարող են կանգնել հիվանդները, պացիենտները, երբ փորձում են այսպես ասած ինքնաբուժությամբ զբաղվել, մենք գիտենք, որ ճողվածներին այսպես շատ ուշադրություն չեն դարձնում, և երբ այսպես դանակը հասնում է ոսկորին, ինչպես ժողովրդն է ասում, այն ժամանակ միայն դիմում են մասնագետի բժշկի օգնությանը։ Տեսեք, այդ ինքնաբուժությամբ զբաղվելը դա ինքնանպատակ չի, կարելի է հասկանալ հիվանդներին, որովհետև մեր հանրության մեջ ֆինանսական, սոցիալական և այլ խնդիրների հետևանքով մարդիկ ունենում են ճողվածք, որը իրենց այդքան էլ չի խանգարում ու իրենք փորձում են դրա հետ ապրել, մերվել, իսկ ինքնաբուժությամբ զբաղվելու արդյունքը մեկնա ուղակի հետաձգում են իրենք իրենց վիրահատությունը, այդ ոչ մի ձև չի լուծվելու ուրիշ մեթոդով, դա միայն վիրահատական մեթոդ։ Իսկ հնարավոր է, դոկտոր, եթե ժամանակին այսպես ավելի շուտ են հայտնաբերում խնդիրը, այդ ինքնաբուժությամբ, ոչ թե ինքնաբուժությամբ կամ գոնե դեղորայքային բուժման արդյունքում խնդիրը վերացվի, թե այնուամենայնիվ ճողվածքների դեպքում միակ լուծումը վիրահատությունն է։ Տեսեք, միակ լուծումը վիրահատությունն է, դեղորայքային բացարձակ այնտեղ ինչ-որ միջամտության կարիք չկա, միակ բանը, որ կարող է իրենց օգնել, որը հետագայում կարող է, հետաձգել իրենց վիրահատությունը, դա բանտաժների կիրառումն է, նայած աճուկային, թե պորտային, թե այդ վիրահատական ճողվածքներ են, տարբեր ճողվածքներ ունեն իրենց համապատասխան բանտաժները, կորսետները, որոնք կրելու դեպքում որովայնի խորոչի օրգանները դուրս չեն գալիս։ Բայց ամեն դեպքում ես կուզենայի նշեի, որ ինչքան հիվանդը շուտ է դիմում բժիշկի, այդքան վիրահատության ընթացքը, հետ վիրահատական շրջանը, բարդությունները ավելի քիչ են լինում։ Այսինքն վերջնական արդյունքը վիրահատությունն է։ Դոկտոր, առադառնանք վիրահատական միջամտություններին, դուք եւս ձեր զրույցի ընթացքում նշեցիք, ես եւս մեր հետևորդներին տեղեկացնեմ, որ Իզմիլյան բժշկական կենտրոն արդեն շուրջ 1 տարի է իրականացվում է ճողվածքների ժամանակակից վիրաբուժ
վիրաբուժական մեթոդներից մեկը լապարոսկոպիկ ճողվածքահատումը, որը իրականացնում եք անձամբ դուք։ Խնդրում եմ խոսել լապարոսկոպիկ վիրահատության, այսպես, առավելությունների եւ ինչու՞ չէ նաեւ թերությունների մասին, որովհետեւ եթե կա առավելություն, կա նաեւ թերություն բնականաբար։ Խոսենք լապարոսկոպիկ վիրահատությունների մասին։ Տեսեք, Հայաստանում ցավոք սրտի մեծ մասամբ կիրառվում է բաց վիրահատությունը, ավանդական Լիխտենշտեյնի, Բասինի եւ այլ մեթոդներով կիրառվող, սակայն ամբողջ աշխարհում, ավելի ճիշտ զարգացած եւ զարգացող երկրներում ավելի մեծ կիրառություն է ստանում օրեցօր լապարոսկոպիկ ճողվածքահատումները։ Մի քանի մեթոդ կան ճողվածքահատումների, մենք ներդրել ենք այդ մեթոդներից մեկը՝ TAPP Repair, Transabdominal Preperitoneal։ Կուզենայի խոսել այս մեթոդի առավելությունների մասին, որոնցից ամենակարևորն է, ամենակարևորներից մեկը այդ վիրահատական շրջանի արագ ռեհաբիլիտացիան է, վերականգնումը։ Հիվանդ վիրահատությունից 2 ժամ հետո արդեն քայլում է եւ հաջորդ օրը կարող է գնալ տուն։ Մյուս առավելություններից մեկը դա անտիբիոտիկոթերապիայի բացակայությունն է, որը մեր այդ մեթոդով վիրահատված հիվանդներին պետք չի։ Կանանց դեպքում, եթե գիտենք, որ քիչ տոկոս են կազմում կանայք ճողվածքով, բայց ամեն դեպքում լինում են դեպքեր կանանց մոտ շրջանում, մեր հետազոտության արդյունքում 27% դեպքերում կանայք են եղել վիրահատվողները, կոսմետիկ էֆեկտը կանանց մոտ, ինչու՞ չէ նաև, որը իրենց համար բավականին կարևոր հանգամանք է հետ վիրահատական սպիչ ունենալու կապակցությամբ։ Առավելություններից մեկը նաև այն է, որ մենք պրոֆիլակտիկա ենք կատարում աճուկային մյուս եւ ազդրային ճողվածքների համար, հետագայում առաջացումից խուսափելու համար։ Իսկ թերություններից կարող եմ նշել, որ միակ լուրջ թերությունը, որ կարող ենք մենք արձանագրել, դա ընդհանուր ազգայացումն է, որ աճուկային ճողվածքների ժամանակ բաց մեթոդով վիրահատության դեպքում կարելի է կիրառել ողնուղեղային ազգայացումը, իսկ այս դեպքում փաստացի անհնար է ողնուղեղային ազգայացում եւ մեզ պետք է ընդհանուր ազգայացում։ Թերևս միակ թերությունը, որը առկա է, ընդհանուր ազգայացում, այո։ Դոկտոր, դուք նշեցիք, որ կանանց մոտ հիմնականում ցածր տոկոս է, հա, այդ ճողվածքների հետ կապված խնդիրներ առաջանում, այնուամենայնիվ ինչի հետևանք է կանանց մոտ։ Շատերը օրինակ նշում են, որ հղիության արդյունք է կամ տեսեք, այն բոլոր գործոնները, որոնք բարձրացնում են ներվորովայնային ճնշումը, դրանք նպաստում են ճողվածքների առաջացմանը, դա կլինի կանանց թե տղամարդկանց մոտ կապ չունի, երեխային գրկելը, ծանր ֆիզիկական աշխատանքը, հազը, փորկապությունը, որը ստիպելու է անընդհատ ներվորովայնային ճնշում բարձրացնել, այն բոլոր գործոնները, որոնք բարձրացնում են ներվորովայնային ճնշումը, դրանք նախատրամադրող գործոն են ճողվածք առաջանալու համար։ Ձեր ամենաերիտասարդ եւ ամենատարեց պացիենտը։ Ամենաերիտասարդ պացիենտը 18 տարեկան տղա էր, որ ուներ երկկողմանի աճուկային ճողվածք, իդեպ իր հետ կապված շատ հետաքրքիր պատմություն տեղի ունեցավ, դե մենք վիրահատում ենք 3 պուճուր 5 մմ դրամագծով անցքերի օգնությամբ, սպի փաստացի չի մնում հետագայում։ Այս տղային, որ վիրահատել էինք, նա գնացել էր զորակոչի տարիքի էր ինքը, գնացել էր, որ վիրահատություն, դե վիրահատված չի կարելի իրեն տանել միանգամից զորակոչել, պետք է հետ ընկնի, ոնց որ 6 ամիս եւ դրանից հետո նոր կանչեն, նորից հետազոտություն անցկացնեն, եթե գտնեն, որ ինքը կարող է գնալ զորակոչվել, ու գնա։ Զինկոմիս հայրատում ասել էին, տղա ջան, դուք ոչ վերք ունեք ձեր վրա, ոչ շռամ ունեք, դուք առողջ եք, մենք ձեզ զորակոչում ենք, ինչև էպիկրիզը ցույց էր տվել այդ տղան, նոր հավատացել էին, որ վիրահատված է։ Ամենատարեց պացիենտը եղել է 73 տարեկան, երկկողմանի գիգանտ աճուկային ճողվածք էր, վիրահատությունը անցել է հարթ, բավական երկար ենք աշխատել, մոտ 4 ժամ, դե 50 տարվա անամնեզով ճողվածք էր այդ մարդը, ուղղակի 50 տարի ապրել էր այդ ճողվածքի հետ,
պատկերացրեք ինչ բավական բարդ կլինի այդ կպումները անջատել։ Դոկտոր, եղել են դեպքեր ձեր պրակտիկայում բժշկական, երբ օրինակ լապարոսկոպիկ վիրահատության կարող էին դիմել լապարոսկոպիկ վիրահատության, բայց խնդիրը այնքան էր մեծացել, որ լապարոսկոպիկ վիրահատության արդյունքում հնարավոր չէր այդ խնդիրը վերացնել։ Տեսեք, պրոֆեսոր Բիտները, որ Շտուտգարտի համալսարանի տնօրենն է, 17 տարի համաշխարհային ճողովասկաբանների ասոցիացիայի նախագահ, ինքը 92 թվականից է կիրառում այս մեթոդը իր կլինիկայում եւ 15,000 հերթական հաջորդական իրականացված ճողովասկահատումների արդյունքում եկել է եզրահանգման, որ ցանկացած աճուկային ճողվածք բացառությամբ օղակված գիգանտ աճուկափոշտային ճողվածքների հնարավոր է վիրահատել լապարոսկոպիկ եղանակով։ Միակ հակացուցումը օղակված գիգանտ աճուկափոշտային ճողվածքներն են, որի դեպքում պետք չի վիրահատել դիմել լապարոսկոպիկ մեթոդին, պետք է գնալ բաց վիրահատության։ Իսկ կան հիվանդություններ, զուգակցված հիվանդություններ, որոնց դեպքում լապարոսկոպիկ վիրահատությունը ոչ միայն ճողվածքի դեպքում, այլ առհասարակ այսպես ցուցված չէ։ Տեսեք, մենք նախավիրահատական շրջանում բնականաբար պացիենտներին կատարում ենք կլինիկոլ լաբորատոր և դիագնոստիկ հետազոտություններ։ Ցանկացած հիվանդություն, որը հայտնաբերվում է պացիենտի մոտ, դա կլինի սրտային խնդիրներ, պաթոլոգիաներ, ճնշման, թոկերի հետ կապված, որը շատ կարևոր է, որ ընդհանուր անզգայացման հետևանքով, ասենք, կարող է վիրահատություններ տարած լինեն թոքերի վրա, եւ մնացած բոլոր այն հիվանդությունները, որոնք պացիենտի մոտ կլինեն, որը կխոչընդոտի ընդհանուր անզգայացմանը կամ ռիսկի մեծ կորցոն կպարունակի իր մեջ, որը կարող է ռիսկային լինել հիվանդի համար, դե բնականաբար գնահատում ենք ռիսկերը, հասկանում ենք արժի գնալ, չարժի գնալ այդ վիրահատությանը, եթե ռիսկերը ավելի բարձր են, որ մենք ոչ թե հիվանդին օգնելու տեղ մի բան էլ վնասելու ենք, բնականաբար չենք գնում լապարոսկոպիկ վիրահատության, գնում ենք բաց ողնուղեղային անզգայացման վիրահատության, որը ուղեկցող հիվանդությունների պարագայում ես գտնում եմ, որ բավական խելամիտ որոշում է, եւ առհասարակ ճողվածքները չեն, չնայev լեղակարային հիվանդությունը եւ այլ վիրահատությունները, որոնք կարելի է կատարել լապարոսկոպիկ, եթե ուղեկցող հիվանդություններ գոյություն ունեն, գնահատվում են ռիսկերը եւ համապատասխան որոշում է կայացվում բաց վիրահատության գնալ թե լապար։ Դոկտոր, մենք գիտենք, որ նաև լապարոսկոպիկ այլ մեթոդներ ևս գործում են Հայաստանի Հանրապետությունում, ի՞նչ մեթոդների մասին է խոսքը, մի փոքր մանրամասնեք եւ ովքեր կարող են այդ մեթոդներից օգտվել։ Տեսեք, մեր վիրահատության այս մեթոդը, որը ներդրել ենք, ունի ճողվածքների մասով, այո, ճողվածքները ունեն ևս լապարոսկոպիկ վիրաբուժական այլ մեթոդներ, որոնք երկու մեթոդ կա, որոնք մենք փորձում ենք այս տարի փորձելու ենք ամենայն դեպս ներդնենք կլինիկայում, եւ ես վստահ եմ, որ կստացվի մեր մոտ դա, ինչպես նախորդ մեթոդն է եղել, այնպես էլ այս մեթոդները։ Այդ մեթոդներից մեկը դա էքստրապերիտոնյալ պլաստիկան է, որը որովայնի խորոչ մուտքն է սահմանափակում, փաստացի մենք այդ վիրահատության ընթացքում չենք մտնում որովայնի խորոչ, որը բավական մեծ դրական կողմ է համարվում այդ վիրահատության։ Այդ մեթոդներից մեկը IPOM պլաստիկան է, IPOM եւ IPOM Plus պլաստիկան, որը կիրառվում է հիմնականում պորտային ճողվածքների ժամանակ, եւ մյուս մեթոդը դա էքստրապերիտոնյալ պլաստիկան է, որը մենք կարող ենք կիրառել նաև հետվիրահատական ճողվածքների ժամանակ, որը բավականին բարդ վիրահատություն է։ Ուսանք այս տարի կներդնենք այդ մեթոդը եւ կսկսենք կիրառել եւս ոնց որ կիրառել ենք նախորդ մեթոդը հաջողությամբ։ Դոկտոր, եւ վերջում ամփոփելով մեր զրույցը, կուզենայի նաեւ որպես բժիշկ մասնագետ խոսենք մաչելիության մասին։ Հայաստանի Հանրապետությունում համեմատած տարածաշրջանում լապարոսկոպիկ վիրահատությունները մասնավորապես ճողվածքների առումով որքանով են մաչելի։ Ցավոք, եթե համատեք տարածաշրջանային, ես տարածաշրջանում չեմ կարող ասել, որովհետև այդպիսի հետազոտություն չունեմ արած, ու համենայն դեպս ես չեմ լսել այդպիսի հետազոտության մասին, բայց վստահ կարող եմ ասել, որ մեր կլինիկայում մրցունակ գներ են այդ ճողվածքի վիրահատության արժեքի հետ կապված։
Եվ վերջում, դոկտոր, ձեր խորհուրդը որպես բժիշկ այդ ճողվածքներ ունեցող պացիենտներին. Ոչ միայն ճողվածքներ ունեցող, առհասարակ որևիցե պաթոլոգիա ունենալու դեպքում, որը կյանքի որակի վրա կարող է անդրադառնալ, պետք է դիմել բժիշկի, ու անհապաղությունը շտապ դիմել, չդիմելը արդեն թողնվում է հիվանդի հասկացողության, ենթագիտակցության վրա, բայց մի բան միանշանակ է, որ հիվանդը ցանկացած հիվանդության բուժման արդյունքների մեջ ուղղակի ազդեցություն ունի հիվանդի դիմելիությունը, վաղ և ուշ դիմելիությունը, որովհետև ցանկացած պաթոլոգիա, երբ որ դու շուտ ես հայտնաբերում, շուտ ես վիրահատում, վիրահատությունը և հետվիրահատական շրջանը ավելի հանդարտ են անցնում և քիչ պարտություններով, այդպես իմ կարծիքով շուտ դիմել բժիշկի ամենա հավաստի ցանկացած պարագայում ճիշտ է։ Իսկ դոկտոր, կա հատուկ սննդակարգ, որ պետք է հետևեն այդ սննդակարգին վիրահատությունից կամ հետվիրահատական կամ նախավիրահատական շրջանում։ Այո, իհարկե կա, նախավիրահատական նախապատրաստություն գոյություն ունի հասկացողությունը, այդպես վիրահատությունից առաջ հիվանդին տրվում են համապատասխան հրահանգներ, թե ինքը ոնց պետք է սնվի նախորդ օրը, վիրահատության օրը բնականաբար չի սնվում, չի խմում, գալիս է վիրահատության, և հետ վիրահատական շրջանում դա թեթև սնունդի կիրառումն է, որը կնպաստի աղիների ավելի արագ գործելուն, հետագայում արդեն, երբ որ կարգավորվում է աղիների գործունեությունը, հիվանդը կարող է սնվել իր սննդակարգով, ոնց մինչև վիրահատությունն է սնվել։ Շնորհակալ եմ ձեզանից, դոկտոր, հետաքրքիր մասնագիտական զրույցի համար, հուսամ մեր հետևորդները կհետևեն ձեր խորհրդին և անպայման օր առաջ, ժամ առաջ կդիմեն նման խնդիրների դեպքում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հրավերի համար։